Ավականու նիստը սկսվեց գաղտնիվ նվերների բացահայտմամբ։ Լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը մի քանի օր առաջ հայտնել էր, որ աղբահանության ճգնաժամը հաղթահարելու համար քաղաքապետին օգնել են խոշոր սեփականատերերը, մասնավորապես Սամվել Ալեքսանյանը կամազները նվիրել։ Շուրջ 20-ը եւ ավելը, եւ պարզվեց նաեւ ոչ միայն աղբատարները նվերներ են ստացել եւ հանրությունը դրանից տեղյակ չէ։ Ես համոզված եմ, որ եթե մեզ տան ցանկը, պարոն Ալեքսանյանի հետ փոխկապակցված անձանց անուններ մենք կտեսնենք։ Համաս քաղաքային իշխանությունը նվեր ստացել է, թե ոչ Խաժակյան նույնիսկ դիմում է գրել, բայց պատասխան չի ստացել։ Գրակին յուղավելացրեց Դավիթ Հաշեմ վարչական շրջանի նախկին ղեկավարը Ռուսլան Բաղդասարյանը Facebook-ում գրել էր, որ Եղվարդի խճուղ ու կառուցապատողը 1 միլիոն դոլարի 10 հատ կամազ են նվիրել Երևանի շինթուրտվություն ստանալու համար։ Բոլոր հարցերի պատասխանը տվեց քաղաքապետը։ Ուրեմն միանգամից ասեմ, ոչ, Սամվել Ալեքսանյանը չի նվիրել մեքենա Երևանի քաղաքապետանին։ Նաև երկու բառով անդրադառնալով այս, հա, թեմային, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին, այն անձանց, ովքեր նվիրատվություն են անում կամ բարեգործություն են անում Երևան համայնքի համար։ Հայկ Մարությանը հաստատեց, քաղաքը նվերներ շատ է ստացել նաև տեխնիկայի տեսքով, բայց կոնկրետ Սամվել Ալեքսանյանից նվեր չի ստացել։ Մյուս նվիրատուների անունները կհրապարակեն, երբ նրանց հանձնեն շնորհակալագրեր։ Իսկ թե ինչու համայնքային 34 տեխնիկայից մոտ 20 նվեր ստացածների մասին ավականին չի իմացել, քաղաքապետը տարօրինակ չի համարում։ Ավականի հասնում են միայն այն հարցերը, որոնք հենց ավականու անդամները պետք է լուծեն։ Վաղուց այդ process-ները ավարտվել են, ձեռքբերման այդ 50-ի առկայության մասին մենք արդեն մի քանի ամիս է ինչ լսում ենք։ Եվ ակնհայտ է, որ իրենք հիմա փորձում են ժողովրդական լեզվով ասած լղոզել այն ինֆորմացիան, ինչ իրենք թաքցրել են, եւ ավելի ազնիվ կլիներ խոստովանել, որ իրենք այդքան էլ թափանցիկ չեն։ Լույս խմբակցության ու քաղաքապետի չպարզաբանված հարցերի թեման չփակվեց նիստը, սկսվեց դատախազություն լույս խմբակցության բանավոր դիմումով։ Քաղաքապետ Մարությանին արձակուրդին փոխարինել էր նրա առաջին տեղակալը, հետո պարզվեց առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանին էլ փոխարինել է մյուս փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը։ Ավականու ընդդիմադիր խմբակցությունում վստահ են, այստեղ կա պաշտոնական դիրքի չարաշահում։ Սա օրենքի կոպտագույն խախտում է, որ քաղաքապետանում որևէ այլ պաշտոնյա, քան քաղաքապետը եւ իր առաջին տեղակալը իրավասու չեն քաղաքապետի որոշումներ ստորագրելու, իրավասու չեն լիազորություններ իրականացնելու։ Քաղաքապետը նախ զարմացավ, հարց ու պատասխանի ժամը թողած, ինչու են նիստին քննարկում այդ հարցերը։ Հարցին պատասխանելու պատասխանատվությունը Հայկ Մարությանը թողեց մասնագետներին։ Երևանի քաղաքապետարանը չի կարող մնալ անկառավարելության վիճակում, որովհետև 2000 հոգանոց կոլեկտիվը եւ քաղաքապետարանը իր գործառույթներով չափազանց կարևոր մարմին է։ Պատասխանը չբավարարեց Դավիթ Խաժակյանը, հայտարարեց, հաղորդում են ներկայացնում դատախազություն պաշտոնական դիրքը չարաշահելու կասկածով։ Օրակարգի մյուս հարցը, որտեղ իրավական հանձնաժողովի նախագահի տեղակալը փոխվեց, նույնպես անցավ աղմկոտ։ ԲԿ խմբակցության ավականու անդամը հետաքրքրվեց, թե կոմպետենտ ու ներկայացուցիչական է արդյոք նոր տեղակալը։ Իմ քայլի անդամներին հարցը դուր չեկավ։ Ունեք էլի իրավաբաններ, որոնք շատ ավելի ներկայանալի են, ներկայացուցչական են եւ կոմունիկացիոն առումով շատ ավելի հասանելի։ Կարծում եմ կոռեկտ էլ չէ նման հարցադրում անելը։ Ինչ է նշանակում ավելի ներկայանալի եւ ինչ է նշանակում ավելի կոմունիկացիոն հասանելի։ Սա կներեք, ինչ որ բակային հավաքույթ չէ, սա ավականու նիստ է։ Վերելակներից ու տրանսպորտից քաղաքապետը նույնպես խոսեց, նորից հիշեցրեց նախընտրական խոստում տվել են, բայց նաև ասել խնդիրը բարդ է, 2-ից 4 տարի է պետք, իսկ մինչև նոր տարի պարզ կլինի, թե ով կկառուցի նոր աղբավայրը։ Մրցույթը եղել է, մասնակցել է 7 կազմակերպություն։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։